Այս անգամ գիտեք, որ Փաշինյանն էլ է լինելու այստեղ։ Հա, դրա համար են այդքան լցված, հա։ Չգիտեիք, չէ։ Իսկ իր հետ պատրաստվում եք մնալ մինչև վերջ, մասնակցել պատերազմին։ Չէ, երևի շուտ գնամ, ես վիճակի։ Իսկ ինչ-որ բան ունեք ընդհանրապես իրեն ասելու, որ օրինակ առիթ լինի, ձեր կողքով անցնի, դուք ասեք։ Ինչ եմ ասել։ Ինչ կուզենաք իրեն ասել։ Կուզեմ ասեմ, որ թոշակը ինչ արավ։ Լիշնի մեզի չարչարանք մի կոպեկ չենք տեսնում։ Հեսա եկեղեցի եմ գալում, ձեռս փող չկա։ Բա։ Այսինքն կասեիք թոշակները բարձրացնել։ Էդ ինչ բարձրանալ է։ Ընկի խանութները, որ մեր 2 կոպեկ ավելանա։ Ո՞ւմ ա պետք։ Բայց իրենց պարգևավճար են տալիս, գիտեիք։ Լսել եք, որ իրենք բարձր պարգևավճարներ էին ստացել այս անգամ, ձեր թոշակները փաստորեն փող չկա, բայց պարգևավճարներին փող կա, ստացվել են այդպես։ Ես չեմ իմանում բալես։ Ամեն բանը չեմ հասկանում։ Բայց ամեն դեպքում թոշակների հարցը կբարձրացնեիք։ Բաց չէ։ Էլ ինչ հարց կուզեիք իրեն տալ։ Ոչ մի բան։ Ոչ մի բան, բժշկությունը օգներ։ Ասենք ձեր թոշակների հարցը։